Հուլիսի 20-ին Լոռու մարզպետ Հրանտ Մարգարյանը աշխատանքային այցով Թումանյանի տարածաշրջանի խոշորացված համայնքներում էր։ Մարզի ղեկավարին ուղեկցում էին փոխմարզպետ Սերգեյ Սարուխանյանը, աշխատակազմի գլխավոր քարտուղար Նարեկ Սարգսյանը, Թումանյան խոշորացված համայնքի ղեկավար Լևոն Զավարյանը, մարզպետանի այլ պաշտոնյաներ։ Առաջինը եղան Քարինչ համայնքում, բնակիչների դժգոհությունները շատ են։ Նախ նրանք պնդում են, որ համայնքների խոշորացումից հետո նվազել են գործնական շփումները վարչական կենտրոնի հետ, ուստի առաջարկում են կազմակերպել ավականու նաև արտագնան նիստեր։ Մարզի ղեկավարը Լևոն Զավարյանը Ջանին հորդորեց նկատի ունենալ բնակիչների առաջարկը։ Իսկ ահա գազատար խողովակը այստեղ սոսկ առարկայի նշանակություն ունի։ Ամեն ինչ պատրաստ է, սակայն ոչ մի ընտանիք չի օգտվում կապույտ ոսկու ջերմությունից։ Բնակիչները պետք է դիմումով հաստատեն իրենց համաձայնությունը գազ սպառելու մասին։ Հարցը համայնքի ղեկավարի խոսքով առաջիկայում կկարգավորվի։ Ճանապարհների բարեկարգման հարցն ամենացավոտն է, չնայած Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ծրագրով կառուցել են ժամանակակից կանգառ։ Ֆերմերներն անասնաբույժի, աշակերտները նեղ մասնագետ մանկավարժների կարիք ունեն։ Մարզի ղեկավարը նշեց, որ հեղափոխությունից հետո երկրի սոցիալ-տնտեսական վիճակը բարելավելու համար անհրաժեշտ են բոլորիս ջանքերն ու ըմբռնումը, և տեղերում լուծելի խնդիրները պետք է կարգավորել այդ սկզբունքով։ Մեր նպատակը եղել է, որ տիրի մեր Հայաստանի Հանրապետությունով մեկ սիրո համերաշխության անդրադառնալ և փոխադարձ հարգանքի մտնոլորտը, որը կբարձրացնի վստահությունը մեր երկրի ամբողջ աշխարհով։ Դուք գիտեք, որ այսօր հեղինակությունը Հայաստանի շատ և հայ ժողովրդի շատ բարձր է։ Սուտ խոստումներ չենք տալու, մենք խոսելու ենք նրա մասին, ինչը որ անելու ենք։ Ուրեմն մենք որպեսի ծրագրեր, ներդրումներ լինեն, ծրագրեր իրականացնենք, դրա համար մեր համերաշխությունն է պետք, մեր ժողովրդի բարեկեցությունը ապավելու համար մեր փոխադարձ հարգանքն է պետք։ Մարտ համայնքում բնակիչների հետ հանդիպումը կայացավ դպրոցում, որտեղ մարզի ղեկավարին նախ ուրախալի լուրեր փոխանցեցին։ Կառուցել են ավտոկայանատեղի, հարկերի հավաքագրման ցուցանիշը բարձր է, պարտաճանաչ կերպով վճարում են աղբահանության գումարները, մասնակիորեն լուծել են համայնքի լուսավորության խնդիրը, հանդիսությունների սրահն են պարբերաբար վերանորոգում։ Ապա նշում են գերխնդիրը՝ խմելու վթարված ջրագիծը, որն արդեն սպառել է իրեն, և հարկավոր է հիմնական լուծում գտնել։ Վարչական ղեկավարն ասում է, որ շուրջ 250 միլիոն դրամով հնարավոր է արդիականացնել ամբողջ համակարգը։ Մարզպետ Հրանտ Մարգարյանը կարևորեց նաև նախկին և ներկա ղեկավարների սերտ համագործակցությունը, որոնք քաջածանոթ լինելով գյուղի խնդիրներին կարող են մեկտեղել իրենց փորձն ու հասնել շոշափելի արդյունքների։ Շատ կարևոր է ձեր հարաբերությունները ձեր համայնքի ղեկավարների հետ, որպեսզի նախկին գործող, ասենք այդ համայնքի ղեկավարների լարվածություն չլինի, դա դուք պահանջեք, որ լավ լինեն իրար հետ։ Լորուտի բնակիչների ամենացավոտ հարցը ևս խմելու ջրի խնդիրն է։ Լևոն Զավարյանը տեղեկացրեց, որ 8 միլիոն դրամ կհատկացնեն խնդրի մասնակի լուծմանը, հանձնաժողովի կազմում ներգրավելով համայնքի բնակիչներին։ Ջուր չկա նաև Բուժկետում, բնակիչները պատրաստակամ են։ Պատվի հարց է, իրենց միջոցներով անպայման կկարգավորեն։ Աշխատանքային այցն ավարտվեց Ահնիձոր համայնքում։ Վարչական ղեկավարը մարզպետ Մարգարյանին ներկայացրեց խնդիրները։ Ճանապարհները գրեթե անանցանելի են, սակայն կանգառն այլ բան պետք է հուշեր։ Սպասում են մարդատար երկու երթուղայինի տրամադրմանը, կապը արտաքին աշխարհի հետ պահպանելու հույսով։ Մենք ժառանգություն ենք ստացել, շատ ծանր պայմաններ, շատ ծանր իրավիճակ։ Մեր հասարակության բարոյահոգեբանական վիճակը, մեր սոցիալ-տնտեսական ծանր պայմանները, մենք բոլորս հասկանում ենք, մենք մեծ ցանկություն ունենք դա լուծելու, ու լուծելու ենք, վստահ ենք, որ ամեն ինչ հաջողվելու է մեր մոտ։ Ամփոփելով արտագնա հերթական այցը, մարզպետը նշեց, որ փոխադարձ հարգանքը, սերն ու հանդուրժողականությունը կարող են վերականգնել իշխանության նկատմամբ վստահությունն ու առաջ տանել երկրի խարխլված տնտեսությունը։ Եթե ես եմ դրա ասողը, ուրեմն ես ինձանից պիտի սկսեմ։ Եթե ես պիտի ասեմ, պահանջեմ ձեզանից մի բան, բայց ես անեմ ուրիշ բան, դա հաստատ կմնա մենակ խոսքերի վրա։ Իմ սեփական օրինակով, ժողովուրդ ջան, աշխատելու ենք աշխատավարձով, մենք ծառայելու ենք ժողովրդին, այդ տրված ժողովրդից տրված իշխանությունը, որ տրված է մեզ, մենք ծառայեցնելու ենք մեր ժողովրդին, այլ ոչ թե իշխենք։ Համայնքի բնակիչների հետ հանդիպումներն այս առումով չափազանց արդյունավետ են, քանի որ նրանք, քաջածանոթ լինելով իրենց խնդիրներին, նպաստում են միջոցների արդյունավետ ծախսման գործին։ Համայնքի բյուջեն, կառավարության կողմից հատկացվող գումարներն ու տարբեր ծրագրերը ըստ առաջնահերթության լուծում են գյուղացու խնդիրներն ու ապահովում համաչափ զարգացում։ Այդ է պատճառը, որ ես նախ եւ առաջ կարևորում եմ ոչ թե համայնքի ղեկավարի, այլ բնակիչների կարծիքը, ասաց մարզի ղեկավարը։